Բարերկո հարգելի հեռուստադիտողներ, եթերում ես եմ եւ այսօր խոսելու ենք մշակույթից։ Անկեղծ ասած, վերջին շրջանում հայ մշակույթը փոքրինչ մեղմ ասած կաղում է, եւ այս առիթով նաեւ կցանկանամ խոսել այսօրվա հյուրիս հետ, ով ինձ համար շատ սպասված եւ ցանկալի հյուր է։ Եվ այսպես այսօրվա իմ հյուրը Հասմիկ Կարապետյանն է, երգչուհի, 2006 թվականին նաև տարվա լավագույն երգչուհու կոչմամբ։ Հասմիկ, շնորհակալ եմ ժամանակ գտնելու և հյուրս լինելու համար, գիտեմ, որքան զբաղված եք, երկու երեխա, տուն, աշխատանք և այլն, ինչի համար շատ շնորհակալ եմ, որ դուք հյուրընկալեցիք ինձ, ինչպես եք։ Լավ եմ, իմ շատ սիրելի Նանա ջան, ես պետք է ասեմ, որ նաև այս տաղավարից դուրս պատիվ եմ ունեցել քեզ հետ շփվելու։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար, որովհետև մեծ սիրով եմ եկել քեզ մոտ այսօր, փորձենք զրուցել։ Մեծագույն սիրով, հատկապես երբ զրուցելու բան շատ ունեն երկու կանայք, որոնք մշակույթի մեջ են, դուք առավել շատ քան ես, բայց ի՞նչ է կատարվում մեր մշակույթում, Հասմիկ, ըստ ձեզ։ Եթե ասեմ, ես գիտեմ, որ դուք ցել եք ավելի շիտակ, ավելի դիպուկ, ավելի նշանակետին խոսել, հա, այն ամոթխած Հասմիկը այլևս… Նանա ջան, ես չեմ կարծում, որ ես երբևիցե եղել եմ ամոթխած, միշտ եղել եմ մի տեսակ, ինչ մտածել եմ, այն էլ ասել եմ, փորձել եմ ամեն դեպքում, որպեսի մի գուցե ինչ-որ մարդկանց էլ հանկարծ չվիրավորեմ, որտև ես չեմ սիրում մարդկանց վիրավորել։ Դա իմ մեջ, այսպես իմ բնության մեջ այդպես է դրված։ Բայց համարցակ եղել եմ, կարծիքներ արտահայտել եմ, դե հիմա էլ կլինեմ այդպիսին, ինչպես միշտ, եւ կասեմ, որ այն ինչ կատարվում է մեր երկարվեստում այսօր, ինչքանով որ ես կարողացել եմ անցնել եւ հետեւել, ինձ դուր չի գալիս, ինչու դուր չի գալիս, որովհետեւ չկրկնվելով կասեմ, որ երբ որ ես էի կայանում այդ ոսկյա տարիների ընթացքում ինձ համար, այն ժամանակ մի տեսակ յուրաքանչյուր բնագավառում նույնիսկ ոչ միայն երկարվեստում կար համուհոտ, կային շատ ու շատ երանգներ, գույներ, մենք բոլորս մի դաշտում ենք, բայց բոլորս իրարից տարբերվում ենք, մեզ կարելի էր հիշել մեկ երկու երգից հետո, հիմա մի տեսակ չես կարողանում, երգերը շատ ավելի որակյալ էին, թող համարցակ չթվա իմ այս ասածը։ Ես միանշանակ հիշում եմ ձեր կարծիքը։ Այսինքն ես չեմ, որ պետք է նստեմ այսպես քննադատորեն խոսեմ այս ամենի մասին։ Ինչու ոչ, Հասմիկ, քանի որ դուք ունեք արդեն բավականին ներդրում հայկական երկարվեստում, ապա դուք նաև ունեք այդ իրավունքը քննադատություն անելու, որը տեղին պետք է լինի։ Այն ինչ որ մենք հիմա լսում ենք, դա անհասկանալի խանութ է։ Թուրքական, արաբական, հնդկական, այո, շատ անհասկանալի միքս կոնկրետ ինձ համար եւս, Նանա ջան, ես կցանկանայի, որպեսի ավելի երգիչները քիչ լինեին, բայց լինեին իրենք, որակ, այո, սա ժամանակի թելադրանք թերևս, որ բոլորը ցանկանում են լինել ճանաչված, հա, թեկուզ սոցհարթակներում անգամ ինչ որ մի փոքրիկ ֆրազա երգելով, փոքրիկ ներկայացում խաղալով, բոլորը կարծես դերասան են, երգիչ են, լրագրող են, քաղաքագետ են, երգիչ փրկող են, չես հասկանում, այնքան է խառնվել բոլոր դաշտերը իրար, սա ժամանակի պահանջն է, սա ինտերնետի վնասն է։ Եվ կարծում եմ, եւ ժամանակի թելադրանքը, եւ մարդկանց մասաների անտարբերությունը այդ ամենի նկատմամբ, դա էլ կուզենայի շեշտել, եւ իհարկե ինտերնետային դարը, ինչու, որովհետեւ այսօր ամենին շատ ավելի հեշտ է դարձել, հասանելի, մարդիկ կարող են մեկ ռիլով դառնալ ճանաչված, մեկ փոքրիկ ինչ-որ փողոցում հեռախոսով նկարահանված տեսահոլովակով կարող են դառնալ աստղ, մեր մանգալով դառնալ ճանաչված, բայց եկեք ընդունենք, Հասմիկ ջան, որ դուք, Հասմիկ Կարապետյանը եւ ձեր սերնդակիցները չեն մոռացվում, իսկ այդ մեր ասած, այդ մեկ, իհարկե, այդ մեկ հպումով, մեկ կադրով մարդիկ, որոնք միանգամից ստանում են ճանաչելություն, նույնքերպ նաև մարում են նրանց, այսպես ասած, փառքը, հա, ճակերտներին։ Կա այդպիսի բան, թիթեռնիկի կյանք ունեն, ինչպես ասում են, բայց հիմա ասեմ, որ այս դարը նաև մեզ է վնասել ինչ-որ առումով, ասեմ, երբ որ մենք այն ժամանակ
նկարահանում ենք մեկ տեսահոլովակ, ներդնում ենք ուժեր, ֆինանս, ռեսուրսներ, որակ, մաքսիմալ որակյալ ենք ցանկանում ստանալ ամեն ինչ, այդ տեսահոլովակը մեզ տալիս էր մեկ տարվա կյանք, այսինքն երկար էր ապրում այդ ամեն ինչը, ավելի մնայուն էր, մեկ տեսահոլովակից հետո ստանում էր մի քանի հրավերներ, համերգների, արտերկիր, որտեղ դա նորություն էր, դա թարմ էր, բոլորը ուզում էին բեմում դա տեսնել եւ լսել։ Հիմա այդ երևույթը իսպար վերացել է, այսինքն եթե նույնիսկ ինչու մեր կայացած, հա, տարիներով ճանապարհ անցած երգիչ երգչուհիները այսօր չեն ուզում տեսահոլովակ նկարահանել, որովհետև հասկացել ենք, որ ոչ CD-ի թողարկումն է հիմա ակտուալ, արդյական եւ տեսահոլովակ նկարահանելը նույնպես։ Ինչու, որովհետև այն ազդեցությունը, որը որ այն ժամանակ կունենային, այդ երևույթները այսօր չունեն։ Այդ ինտերնետի ինձ թվում է այդ հասանելիության պահն է։ Դուք քիչ առաջ ասացիք անտարբերություն, հա՞։ Այդ անտարբերությունը միայն երկարվեստում չի նկատվում, հասմիկ, այդ անտարբերությունը նաև քաղաքական դաշտում է, առհասարակ հասարակությունը կարծես դարձել է օրվա համար ապրող մարդ, այսինքն չի մտածում ինչ է թողնելու սերունդի, նոր ֆիլմեր, արժեքավոր գործեր, հա, երգեր, տեսահոլովակներ, բեմադրություններ, լավ վերջը ինչպես եք տեսնում։ Դա ինձ համար շատ ցավալի թեմա է, որովհետև ես ինքս շատ զգայուն մարդ եմ եւ էներգետիկ չափազանց բաց դաշտ ունեմ եւ միգուցե ինչ որ բաներ, որոնք որ ասենք սովորական մարդիկ այդ որ այսօրվա օրով ապրում են, չեն նկատում, չեն զգում։ Ես զգում եմ կրկնակի երակի, հա, ուժգնությամբ, սարսափելի է։ Մեկ բառով ինձ համար սա ինչ-որ սև անդունդի նման մի տեղ է, որտեղ միշտ քամի է փչում։ Այսպես պատկեր վրա, որ ասեմ, ինչ-ինչ միստիկ է երանգներով, դատարկություն, անտարբերություն, մարդկանց աչքերում չկա ոչ մի երջանկության տար։ Ամեն մարդ մտածում է միայն իր մասին, օրվա հացի մասին, պայքար է գնում, համատարած, բայց նաև կարող ենք ասել, որ դրա համար կան պատճառներ, մոտ 3 տարի է, եթե ոչ ավել, մեր ժողովուրդը դերևս 5, այո, ինչերի միջով ենք մենք բոլորս անցնում։ Չէ, բայց եկեք նաև արդար լինելու համար նկատենք, որ սա եկել է շատ տարիներից, այսինքն տարիներով կուտակվել է եւ կոտրվել է պայքարելու, համառելու, այդ ողնաշար ամուր պահելու ձգտումը։ Նույնիսկ ցանկությունը, այո, ցանկությունը հենց մի կողմ դնենք, էլեմենտար ցանկությունը մարդկային վերացել է։ Ես ինչքանով որ հնարավոր է, Նանա ջան, փորձում եմ իմ շրջապատում բոլորի մեջ սերմանել լավատեսություն, ասում եմ ոչինչ, լավ է լինելու, մենք ընտրյալ ազգ ենք եւ այլն, եւ նույնն է, խոչընդոտներ միշտ եղել են մեզ համար, պատմություն լուսում, բայց այդ է մեզ խանգարում, գուցե որ մենք անընդհատ ասում ենք մենք ընտրյալ ազգ ենք, հա, ինչով ենք ընտրյալ։ Ես այդպես էի միշտ կարծում, ես էլ, որովհետև մտածում էի, բայց բոլորովին վերջերս հասմիկ ես հասկացա, որ դա այդքան էլ այդպես չէ։ Ինչու՞ կրկին այդ հարթակները շատ մարդկանց դեմ կբացահայտեցին ինձ համար, մեկնաբանությունները, հա, ցավոք սրտի համամիտ եմ, մեկնաբանությունները, մոտեցումները, լավին վատ մոտենալը, վատին լավ մոտենալը, այսինքն շատ հակասական է դա արդեն ինձ համար։ Իրականում լավ ու վատ, կարծում եմ, հիմա մեր օրերում արդեն չկա, ամեն ինչ դարձել է հարաբերական եւ դա վախենալու է, այսինքն այն արժեքները, այն մնայուն, հա, դարերով եկած հայ ժողովրդի համար, մեր ազգի համար արժեքները ուղակի զրոյանում են, փչվում են եւ դարձել է ամեն ինչ հարաբերական, ահա, եւ մենք լողում ենք այդ հարաբերական ծովում, ու արդեն ես ինքս ինձ վրա զգում եմ, որ ես էլ արդեն չեմ հասկանում, որն է ճիշտ եւ որն է սխալը, մոլորվածություն եմ զգում։ Տարիներ շարունակ մենք բոլորս համոզված էինք, որ հայը պետք է ապրի հայրենիքում, մենք ոչ էինք անում մեր սփյուռքահայ ընկերներին, բարեկամների, այո, ետ եկեք հիմա այսօր ես արդեն սկսել եմ մտածել իմ երեխաների ապագայի մասին եւ այնքան արդեն կայուն չի այդ միտքը իմ մեջ, որ ես արդեն այսպես նույնիսկ 50-50-ի վրա եմ դրել մեկնելու մասին, այո։ Այո, ես առաջ ընդհանրապես չէի մտածում այդ մասին։ Ցավալի բան եք ասում, որովհետև ես ուզում եմ մենք նկատենք, թե մեր երիտասարդ եւ ոչ նաեւ վաստակավոր դերասանները, երգիչները բոլորը կարծես նույն ճանապարհով մեկնում են, այո, մեկնում են երկրից եւ որակը թողնում ու
Ասմեք ում։ Այ չգիտեմ ում։ Չկա այդ ումը։ Չկա, այ որ ես նոր նկարագրում եի այդ անդունդս է որտեղ միշտ քամի է, ես չեմ տեսնում այդ ումը թողնելու։ Ես գիտեմ, որ ձեր ամուսինը հայաստանաբնակ չէ, հայ է, բայց հայաստանաբնակ չէ։ Պիտի ասեմ, առիթ եմ ունեցել շփվելու եւ ողջունելս հրաշալի մարդուն, ձեր ամուսնուն։ Ինչպես ստացվեց, որ այդ տեսեք խոսեցինք գնալու մասին եւ այլն, դուք չգնացիք, ինչպես օրենքն է, հա, այն չգրված օրենքն է թելադրում, դուք չգնացիք ամուսնու տուն, օտար երկիր, այլ նա եկավ ձեր հայրենիք, այդ ինչպես ստացվեց, ինչպես կարողացաք, գաղտնիքը ասեք։ Գաղտնիք չի, բազմիցս հարցազրույցներում եւ ես եմ Շանթը խոսել ենք այս մասին, մի քիչ միստիկ պատմություն է, միստիկ ամուսնություն է մեր դեպքում, որովհետեւ Շանթը 14 տարեկանից իմ տեսահոլովակներով, երկերով, ելույթներով ինձ արդեն հավանում էր շատ, և քիչ մանկապարտեզային հիմա արդեն ինձ համար հնչում է, բայց շատ ռոմանտիկ, այո, ասել է, որ եթե ես մեկ անգամ այս աղջկան հանդիպեմ իմ կյանքում, նա իմ կինն է դառնալու, հետո այո, եւ այդպես էլ եղավ, մենք այսինքն այս դեպքում անհնարինը հնարավոր դարձավ, որովհետեւ մենք տարբեր երկրներում ապրող մարդիկ էինք, ոչ մի կապ չկար, որ մենք կարող ենք երբևիցե զրուցել, խոսել, դե այս դեպքում արդեն օգնության եկավ մեր ընդհանուր ընկերը եւ իհարկե համացանցը, որը որ թեշտացնում է շփումները։ Ես ինքս միշտ դեմ եմ եղել համացանցային ամուսնություններին, համացանցում ծանոթացած հարաբերություններին, սկիզբ առնված, բայց տեսեք, որ բայց արի ու տես, ոչ, հա, հրաշալի ընտանիք, երկու երեխա։ Ես կարծում եմ, որ Գրիգորը եւ Տաթևը հենց պետք է ինձանից Շանթից ծնվեն, որտեղ վերջերս ինչ-որ ուսումնասիրություններ անելուց հետո, Նանա ջան, ես համոզված եմ նրանով, որ երեխաների հոգիներն են ծնողներին ընտրում։ Մինչ լույս աշխարհ գալը, երեխայի հոգին է ընտրում, որ մորից եւ որ հորից պետք է, այո, ասում։ Ծրագիր է դա։ Ինչ հետաքրքիր բան եք ասում, չնայած նրան, որ ես մի քիչ այլ հայացքներ ունեմ, այնուհանդերձ ես մի քիչ սկսել եմ այդ ինչ որ ինձ համար գեղեցիկ ճշմարտություն է, երևի դրա համար սկսել եմ այդպես մտածել, որ խոստացի, որ կադրից դուրս դու ինձ այդ մասին կպատմես։ Կպատմեմ, սիրով։ Հասմիկ ջան, նախքան անդրադարձս մայր Հասմիկին, ցանկանայի մի քիչ եւս խոսել ներկայիս երկարվեստի մասին։ Վերջին շրջանում մեծ արձագանք ստացավ Եվրատեսիլ մեկնող մեր աղջկա երգը, տեսահոլովակը նույնպես, ես ինքս եղել եմ քննադատողներից մեկը, սակայն քան որ ես այսօր հյուր չեմ, ես չեմ հայտնում իմ կարծիքը, ուզում եմ լսել ձեր կարծիքը, ինչ կասեք։ Ուրեմն շատ մեծ համակրանք սկսվեց, ծնվեց ինձ մոտ Լադանի վախմբի, մի հատ տեսահոլովակ տեսա եւ շատ սկսեցի հավանել այդ աղջկա անունը, կարող եք ինձ հիշացնել, Ժակո, Ժակոն, այո, Ժակոն, եւ իր խումբը Լադանի վախումբը, իհարկե անվանումը մի քիչ ինձ համար տարօրինակ էր, Լադանի կրեատիվ, հա, բայց ասեցի միգուցե կրեատիվը, եւ տեսահոլովակը դիտեցի, շատ դուրս եկավ, չլինի արս վարել չգիտի, ինչ որ էթնիկ հայկական տարերով ոչ միայն հայկական դուրս եկավ, ինչ որ հետաքրքիր էր ինձ համար, թարմ էր ականջիս համար, եւ ինքն էլ շատ համովի կաղջնակ է, ինձ դուր եկավ Ժակոն, բայց լինեմ անկեղծ, ինքս ինձ չխափեմ եւ ոչ ոքի չխափեմ, այս պահին առհասարակ դուրս չի եկել Եվրատեսիլի համար նախատեսված երգը, ընդհանրապես ոչ մի անձնական բան չկա այս ամեն ինչի մեջ, իհարկե, ինչի մասին է խոսքը, երգը ըստիս ոչինչ չասող, ոչ մի տող եւ ոչ մի դրվակ չի հիշվում այդ երգից, ինչքան էլ որ լարվում ես, ես փորձում եմ, ես մի քանի անգամ լսեցի, միգուցե Եվրատեսիլ մրցույթի համար այն հարմար է, ես չգիտեմ, բայց հայկական ինչ որ բան կար մեջը, ես ըստիս ոչ մասնագետ չեմ ձեզպես, բայց հնդկական գտա, հունական գտա, ինչ որ բաներ, բայց ոչ հայկական, ոչ մի, ու դա չի նշանակում, եթե ես ասում հայկական պիտի անպայման հնչի դուդուկը, չէ, բայց հնդկական այդ ձայները, որը ես չեմ կարող, այո, շնորհակալություն, այո, հնդկականը հայկական չէ, այո, հնդկական է այդ այերը, որ ասվում էր, հա, դուք ավելի լավ կվերարտադրեք, նույնիսկ
չեմ էլ կարող ասել հնդկական, ինչ որ անհասկանալի։ Ես այսպես լսեցի եւ այսպես մնացի։ Ահա։ Օրինակ, եթե իմ անձնական կարծիքն ասեմ, ես կցանկանայի Եվրատեսելին, անկախ ամեն ինչից, թե մեր Հայաստանը որ տեղը կգրավի, որտեղ բոլորս էլ հասկանում ենք, այդ քաղաքականություն է, այո։ Տեղ գրավելու համար չէ, բայց որ Հայաստան ասեն եւ ներկայանան ինչ որ մեղեդային երկով, ինչ որ մեր ակունքների մասին խոսող։ Ինչպես արեց Ուկրաինան։ Հիշում եք? Այո, այո, հիշում եմ։ Կարծում եմ դա է հաջողության գրավականը, գոնե աշխարհին քեզ ներկայացնելու գրավականը։ Իհարկե, հենց նպատակը դա է, գումարներ վատնել այն պարագայում, երբ մենք անընդհատ գիտենք, որ պատերազմը գտնելիս տակ է, մենք ունենք զինվելու, զինվորի, հագուստի եւ ամեն ինչ։ Այո, մենք այդ գումարը տալիս ենք մի մրցույթին, որը ես այդքան էլ չեմ կարևորում, բայց այնուհանդերձ գոնե ներկայանալուց պատշաճ կերպով ներկայացնենք մեր երկիրը։ Այո, եթե մենք ներկայանում ենք, մենք այնքան փոքր երկիր ենք, մենք շատ լավ երկիր ենք, բայց ցավոք սրտի, երբ Միացյալ Նահանգներում բնակվում եմ, ես Նանա ջան, շատ ու շատ ազգությունների հետ շփումներ ունեցել եմ, աշխատանքի բերումով, ուղակի շփման։ Ես միշտ հարցնում եմ, դու գիտե՞ք Հայաստանը ինչ երկիր է, որտեղ է, ոչ ոք չգիտեր։ Հիմնականում չգիտեն, ես այդ հիմա արդեն գիտեն բնականաբար այս տարիների ընթացքում հասկանալի պատճառներով, բայց այն ժամանակ, օրինակ ես կուզեի այնպես ներկայանանք, որ օ Հայաստանը եւ չշփոթեին Հայաստանը ոչ մի ուրիշ մի մշակույթի։ Չեմ կարող չանաչել, այնուհանդերձ մենք սպորտում Հայաստանը շատ լավ ներկայացրեցինք նաեւ այս տարի։ Ես դա իմ սպորտային ծրագրերում անպայման պլուսաբան եմ, ինձ համար դա մեծագույն պատիվ եւ ուրախություն է։ Բնականաբար բոլորիս համար, այո։ Հասմիկ, երկար ժամանակ չկայիք, ուր էիք։ Դե կայ ինչ մայրանալս, այսպես ասեմ, ինչքանով որ կարողանում էի։ Մայրությունն ինձ համար շատ սպասված մի երևույթ էր, բայց արի ուտես, որ իմ տեսակի կնոջ համար խայտարակ բարդ, որովհետև ես ոչ ոքի համար կարծեմ գաղտնիք չի, տեսակովս այն չմեծացող կանանցից եմ, գոնե ոչ էլ։ Աղջիկը ձեր մեջ, այո։ Այդ աղջիկը չի մահանում, ես նույնիսկ փորձել եմ մեծանում։ Չի մեծանում, չի մահանում, բայց ես հիմա հասկացա ես ինչու մայրացա։ Այս երեխաները եկան ինձ մեծացնելու զորով, որտեվ տերը դիեզերքը այնտեղ նստած կամ ուղակի ինձ զգալով հոգեպես հասկացա, որ չէ, այս աղջիկա տարիքը մեծանում է։ Դուք տվեք նկատել, որ այն Հասմիկը, որին ճանաչել եմ տարիներ առաջ, նույն Հասմիկն է, ուրախ, կենս ուրախ, աղջիկ։ Դա մնացել է, բայց Հասմիկը շատ է փոխվել, նանաճան հավատա ինձ, որովհետև իմ ընտանիքը հարազատ, մայրս, քույրս, հայրս, նրանք երբեք չէին պատկերացնի, որ ես կարող եմ այդ ահռելի պատասխանատվությունն ինձ վրա վերցնել եւ գնալ առաջ, այսպես տանել առաջ Բուրլակինա Վոլգի, այսինքն եւ իմ ընկերներից իմ շատ սիրելի Ավետը մի օր ասաց, հաս ում մասին ասես, կարող էի պատկերացնել, բայց որ դու երկու երեխա, այո, դու երկու երեխա, այսինքն երեխան ունենում է երկու երեխա, շատ փորձում է իրենց մեծացնել եւ փառք տիրոջ աստված ինձ այնքան ուժ է տվել, որ ես ոնց որ թե կարողանում եմ։ Ակամայից հիշեցի, շատ տարիներ առաջ, եթե չեմ սխալվում, 18 թվականներ, դուք Ամերիկայում էիք ապրում, եթե չեմ սխալվում, Կանադայում էիք ապրում, եւ ժամը 3-ին, գիշերը իմ ժամով 3-ին, տեսնում Հասմիկը զանգում է, նոր մայրացած Հասմիկը, ես արդեն որպես ստաժավոր մայր, բայց արդեն եկել էի։ Չէ, դեռ չեք եկել։ Այնտեղից էիք զանգել ձեր ցերեկը 3-ին, իմ գիշերը 3-ին։ Հա, լավ, ճիշտ է։ Ինչ ինձ վախ առաջ, ես միանգամից ոչ թե մտածում եմ, կարո՞ղ տա պիտի խոսենք, երկու աղջիկ, ինչ որ բան, ես միանգամից մտածում երեխան, ի՞նչ ա եղել, երեխայի զանգելա ժամը 3-ին, բարկաստո ամեն ինչ նորմալ էր, ես այդ 18 թվականի զանգը երբեք չեմ ուտում։ Լավ, լավ, հասկացա, 16-ին Տաթևս ծնվել եք, 15-ին Կանադայում էինք, այո, 6 ամսով։ Այո, այո։ Հիմա ով է ձեզ օգնում։ Ես գիտեմ, որ դուք հիմա նորից վերադարձել եք բեմ, երգում եք, ստեղծագործում եք, այո։ Իսկ երեխաներին ով է օգնում այս ընթացքը, որ հայրը մնում է մոտը, եւ ամուսինս է օգնում բնականաբար, եւ ընտանիքս, մամաս, papas, քույրիկս, ինչու, որովհետեւ ընտանիքս ականատես է եղել այդ բոլոր իմ կայացման տարիներին, կողքիս էին, նրանք գիտեն ես ինչ դժվարությամբ եմ այս ամենին հասել, իմ անունը կերտել, հա, բարի բուն իմաստով, եւ
փորձել եմ ինքս իմ տեղը գտնել երկարվեստում եւ դա ինձ հեշտ չի տրվել։ Դա երկար տարիների աշխատանք է, ինքս իմ վրա աշխատանք, բազմաթիվ խոչընդոտներ հաղթահարելով եւ մնալով Այո, այն ինչ ես կայ եւ չկորցնելով սկզբունքներ այդ երկիս երբեւե դուք չեք անցել գումարին, այ հիմա ինչ ենք մենք տեսնում գումարի համար սկսում են երկել ինչ որ այդ որ նոր շեշտեցիք այդ երաշխությունը, դուք երբեւե դրան չեք անցել։ Ես դա չարեցի, որովհետեւ նախ ներսումս դա չկար, այդպիսի մի բար կա բուսերեն, ես շատ եմ սիրում այդ բառը, սամարոդկ։ Ես ինձ այդպեսին եմ համարում։ Ես այն եմ, ինչ կամ, ես երկում եմ այն, ինչ զգում եմ, եւ այդպես ես չէի ցանկանում շատ, բայց սարսափելի ինքնակենսագրական ստացվեցի, հա, որպես հեղինակ, որովհետեւ շատ սիրում եմ այն անկեղծ ապրումներից բխած մեղեդիները, ես սիրում եմ այդ տենս ստեղծագործեմ, ոչ թե այսպես նստեմ, մտածեմ մի երգ, չէ, այդ պետքա պորտկումը լինի, երգը ծնվի, միշտ այդ սկզբունքով եմ, ես պարզապես այդ ֆինանսի կողմը այդ բացը լրացրել եմ հաղորդավարական գործներությամբ, Նանա ջան։ Ես ասեմ, չէ, ես 6-8 չեմ երգի, ես ռեստորանային երգեր չեմ երգի, որպեսզի գումար վաստակեմ, ես կգնամ հաղորդումներ կվարեմ, որտեղ միգուցե շատերի համար գաղտնիք է, բայց ես միջազգային ժուրնալիստիկայի ֆակուլտետում 1 տարի սովորել եմ։ Ինչ համար էլ էր գաղտնիք։ Այո։ Եվ Էմանուել Մանուկյան, իմ դասախոսը, ինձ ասում էր, Հասմիկ, դու ծնված ես լինելու հերուստա լրագրող, բայց իհարկե երաշխությունը հաղթեց, ես հետո գնացի կոնսերվատորիա։ Հասմիկ, նոր տեսահոլովակներ, նոր երգեր, ինչ սպասի մեր հերուստադիտողը։ Ես 2023-ի դեկտեմբեր ամսին, ելնելով իմ բացասական ապրումներից եւ այլն, այնքան էր կուտակվել մեջս այդ կորուստները, հայրենիքը, ամեն ինչը եւ այլն, մի այսպեսի մեղեդի ծնվեց, որը հետո անվանեցի Աղոթք։ Ես 3-4 անգամ փորձեցի խոսքեր գրել այդ մեղեդի համար, չէր ստացվում։ Ոչ մի խոսք չէր համապատասխանում, այդ երգը ծնվել էր լինելու առանց խոսքերի, այնքան ինքը այսպես պատմում է արդեն ասելիք ունի մեղեդին, ոնց որ ես այսպես պատմեմ, նույնիսկ բառեր պետք չէին, որպեսզի իմ հոգեվիճակը հասկացվեր, պայքար, եւ իհարկե 2023-ի վերջում, արդեն դեկտեմբեր ամսին համագործակցեցի այդ ստեղծագործության իմաստով Էմին Սարտագարի հետ, մինիմալիստական այսպես հետաքրքիր շնչող շարժող կադրերով տեսահոլովակ ստացանք, անվանեցինք Աղոթք, եւ երաշտական գործիքավորումը, music production, ամեն ինչը արվեց հենց իմ բենդի դաշնակահարի եւ գործիքավորողի կողմից, Էդգարի Խաչատրյան, մենք այսպես թիմային աշխատանք տարանք եւ հետաքրքիր յուրահատուկ բան ստացվեց։ Դա ուղղակի պորտկում էր, ես դա չեմ ուզում ասել, որ դա նոր գործ էր, ինչ որ իմ լսարանի համար, չնայած շատ հավանել էին, հասկացողը հասկացել էր դա ինչ է։ Իհարկե հետագայում սպասվում են նոր երգեր, նոր զուգեր կա Քոշատ Սիրելի անձնավորության հետ, շատ ուրախ կլինեմ, որի հետ արդեն ունեմ մեկ զուգեր, հրաշալի, ես նկատի ես տեսել եմ, այո, շատ ուրախ կլինեմ, կարծում եմ, գիտեք ինչ, Հասմիկ, ամեն ինչի ցանկախ ամեն մարդ պետք է անի այն, ինչ հոգուց է բխում, ստեղծագործելը կլինի, դա կլինի երգ, նկարչություն, սպորտ, ամեն ինչ, ամեն ինչը պետք է լինի սրտանց հոգով եւ նվիրումով, այն ինչ ես տարիներ շարունակ տեսել եմ ձեր աշխատանքի մեջ, տեսել եմ ձեր ընկերություն անելու մեջ, տեսել եմ ձեզ որպես ընտանիքի մայր, որպես կին, ես ուրախ եմ, որ այսօր մենք հանդիպեցինք, ցավոք ժամանակի սղության պատճառով երկար չենք կարող խոսել, գիտեմ, որ շտապում եք երեխաներին, պետք է տանը միշտ շտապում եք, չեմ չարաշահի, ողջունելս ձեր ընտանիքին եւ շնորհակալ եմ, որ եկաք, կհանդիպենք եւս մեկ անգամ, այ երբ լինի այդ դուետը, մենք անպայման կրկին կխոսենք, կլուսաբանեմ, խոստանում եմ, շատ շնորհակալ եմ, Նանա ջան։ Հյուրս Հասմիկ Ներկարապետյան, ինչպես միշտ խոսեցինք ամեն ինչից, բայց բացեր մնացին, ես ես հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք, խոստանում եմ։